Դերասանուհի Լուիզա Ներսիսյանը շարունակում է մնալ ամենապահանջված ու սիրված արտիստներից մեկը հայկական շոու-բիզնեսում։ Սահուն քայլերով նրան է միանում նաև դուստրը՝ Լիլիթ Թոխատյանը, ով շատ ակտիվ գործունեություն է ծավալում ինչպես թատրոնում, այնպես էլ հեռուստատեսությունում ու նկարահանվում է տարբեր նախագծերում։ Լուիզա Ներսիսյանը իր հարցազրույցների ընթացքում շատ հաճախ խոսել է այն մասին, որ Լիլիթի հետ ունի շատ լավ ու ընկերական հարաբերություններ։ Լուիզան նշում է, որ Լիլիթն իր տարիքից բավական հասուն ու գրագետ մտածելակերպ ունի, ինչն էլ իրեն թույլ է տալիս շփման մեջ ազատ լինել։ Դերասանուհին հաճախ նաև դստեր հետ նոր հրապարակումներ է անում։ Հերթականը երեկ էր։ Լուիզա Ներսիսյանը հրապարակել է դստեր հետ համատեղ հոլովակ ու գրել. «Իմ ճանապարհի ընկեր»։ Իսկ մենք առաջարկում ենք դիտել հոլովակը և ոչ միայն։ Լիլիթ Թոխատյանն իր հարցազրույցներից մեկի ժամանակ խոսել էր առաջին քայլերն անելու, երազանքների, տարիքը գաղտնի պահելու պատճառի և արվեստի տարբեր ոլորտներում ներգրավված լինելու մասին։ Նա նշել էր հետևյալը. «Մեկ ամիս առաջ կատարվեց իմ երազանքը՝ դարձա կամերային թատրոնի դերասանուհի։ Ես այդ թատրոնում եմ մեծացել, միշտ երազել եմ խաղալ այդ թատրոնում։ Հիմա խաղում եմ «Ռոմեո և Ջուլիետ» ներկայացման մեջ, մասսայական տեսարանում եմ խաղում», ասաց նա ու հավելեց, որ դեռևս չի մտածում գլխավոր դեր խաղալու մասին։ «Դեռևս չկա գլխավոր կերպար, որը կցանկանայի մարմնավորել։ Հիմա աշխատում եմ ներկայացման մեջ և իմ կերպարը լավ կերտելու ուղղությամբ»։ Լիլիթը շեշտեց, որ փոքր տարիքում երազել է խաղալ այն կերպարները, որոնք կերտել է մայրը՝ Լուիզա Ներսիսյանը։ Ինչ տարբերություն, թե ում հետ, կամ փնտրվում է տղամարդ։ Ներկայացումների մեջ խենթանում էի նրա կերպարի համար։ Ինձ միշտ գրավել է մայրիկիս ոճը՝ բեմում, խաղը, կերպարները։ Լիլիթը երազում է դերասանուհի դառնալու մասին և համոզված է, որ շարունակելու է աշխատել ծնողների մասնագիտությամբ։ «Ես ուրիշ կյանք չեմ տեսել։ Ես մեծացել եմ դերասանների միջավայրում, նկարահանման հրապարակներում։ Ինձ մեծացրել են տեսախցիկների առաջ», ասաց նա ու հավելեց, որ ծնողների գործոնն ազդել է իր որոշման վրա։ «Ծնողներս ողջունում են իմ բոլոր գաղափարները, ծրագրերը և նախաձեռնությունները։ Նրանք աջակցում են ինձ ցանկացած հարցում։ Հայրիկս շատ ուրախ է, որ հիմա խաղում եմ կամերային թատրոնում, որը կառուցել է հենց ինքը։ Երկար տարիներ այդտեղ խաղացել է նաև մայրս։ Կամերային թատրոնում ինձ զգում եմ ինչպես հայրական տանը»։ Լիլիթի խոսքով՝ միշտ առավելություն է եղել հայտնի դերասանների դուստր լինելը։ «Ես ինձ շատ լավ եմ զգում, երբ դրսում ճանաչում են, մոտենում են, որպեսզի նկարվեն»։ Աղջիկն անչափահաս է, սակայն չի բացահայտում, թե քանի տարեկան է։ Իհարկե, համացանցում բարդ չէ գտնել այս հարցի պատասխանը, սակայն աղջիկը որոշել է չխոսել իր տարիքի մասին։ «Ես իմ տարիքը չեմ բացահայտում, դա իմ կերպարի կարևոր մասն է։ Արդեն մի քանի տարի է, ինչ գրանցված եմ մի շարք սոցիալական հարթակներում, բայց տարիքս չեմ բացահայտում», ասել էր նա։ Լիլիթի հավաստմամբ՝ ծնողները նրան տալիս են լիիրավ ազատություն իր աշխատանքում և սոցիալական հարթակներում։ «Սոցիալական էջերս ինքս եմ վարում ու շատ սիրով։ Ծնողներս որևէ կերպ չեն միջամտում, մոնիթորինգ չեն անում։ Ես ցանցում ստեղծել եմ իմ կերպարը, ասեմ ավելին, պապայի էջը ևս ես եմ վարում», անկեղծ պատասխանել էր Լիլիթ Թոխատյանը։ Հիշեցնենք նաև, որ դեռ շաբաթներ առաջ, երբ Հրանտ Թոխատյանը նոր էր մեկնել Միացյալ Նահանգներ բուժման նպատակով, օրեր շարունակ ֆեյսբուքյան, տիկտոկյան կեղծ էջեր և կեղծ օգտատերեր ստահոդ լուրեր էին տարածել, որ Հրանտ Թոխատյանը մահացել է։ Այս ամենից հետո Լուիզա Ներսիսյանը ամուսնու մասնակցությամբ թարմ նոր լուսանկարներ ու հրապարակումներ էր արել, հերքելով սուտ լուրերը։ Նրանց դուստրը ևս հայրիկի և մայրիկի մասնակցությամբ համատեղ հոլովակ էր հրապարակել, այսպիսով ևս մեկ անգամ հերքելով սիրված արտիստի մահվան կեղծ լուրերը։ Սակայն այս ամենը բավական չէր, սակայն այս ամենը բավական չէր թվացել և Թոխատյանն ինքն իր ինստագրամյան էջի սթորիզ բաժնում կիսվել էր դստեր տարածած հուզիչ տեսանյութով։ Ինչ խոսք, ընտանիքի համար չափազանց դժվար են նման ստահոդ լուրեր տեսնելը, հատկապես երբ սիրված դերասանն այս պահին բուժման փուլ է անցնում և այդքան էլ լավ վիճակում չի գտնվում։ Նշենք նաև, որ այս ամենին իր մեկնաբանությունը տվել էր Հրանտ Թոխատյանի որդին ու նշել, որ հայրիկը բուժում է անցնում Միացյալ Նահանգներում։ Հումորիստ, դերասան Աշոտ Ղազարյանը, երբ Հայաստանում էր ու մասնակցում էր Լալա Մնացականյանի վերջին հրաժեշտին, ևս խոսել է Հրանտ Թոխատյանի բուժման ընթացքի մասին ու հայտնել, որ երբ Միացյալ Նահանգներում էր, հաճախ էր խոսում Հրանտի հետ և որ նա այս պահին լավ է։ Աշոտը նշել էր հետևյալը. Պարոն Հրանտ Թոխատյանը Միացյալ Նահանգներում էր, բուժվում էր։ Եթե ոչ ամեն օր, ապա օրը մեջ կամ զանգում, կամ գնում, հանդիպում տեսնում էինք։ Նա դեպի լավը կգնա, քանի որ այնտեղ ահագին բուժումներ ստացավ։ Արդեն դեպի լավը կգնա։ Լալան մեզ երկուսիս էլ որբացրեց, իր խոսքում նշել էր Աշոտ Ղազարյանը։ Դերասանական ընտանիքն իրոք որ միշտ հանրության ուշադրության կենտրոնում է եղել։ Լուիզա Ներսիսյանի նկատմամբ հանրային հետաքրքրությունը, սակայն, մեծացավ նրա և դերասան Հրանտ Թոխատյանի ամուսնությունից հետո։ Նրանց միությունը բավականին քննարկվեց ու նաև քննադատվեց։ Իսկ հիմնական պատճառը Լուիզայի և Հրանտի 19 տարվա տարիքային տարբերությունն էր։ Այս տարիների ընթացքում բազմիցս լուրեր են պտտվել նաև նրանց բաժանման մասին։ Իր հարցազրույցներից մեկում Լուիզան, անդրադառնալով թեմային, նշել էր հետևյալը. Իմ մասին շատ ստեր եմ լսել, օրինակ այն, թե ես իբր ռեստորան ունեմ։ Իսկ ամենազվարճալի ասեկոսեները պտտվում են այն ժամանակ, երբ ես կամ ամուսինս՝ Հրանտ Թոխատյանը, մեկնում ենք քաղաքից դուրս նկարահանումների։ Ամեն անգամ նման դեպքերում մարդիկ բամբասում են, թե մենք ամուսնալուծվել ենք, բայց հետո խոսակցությունների ալիքը մարում է։ Ի դեպ, Հրանտ Թոխատյանն էլ խոսելով իր և կնոջ տարիքային տարբերության ու հարաբերությունների մասին, ասել էր հետևյալը. Հույս ունեմ, որ այդ տարբերությունը չի զգում Լուիզան։ Սկզբնական շրջանում դժվարություններ էին առաջանում, քանի որ իմ ընկերական շրջապատում հիմնականում իմ հասակակիցներ են։ Ինձ թվում էր, որ նրանց ձանձրալի է մեզ հետ։ Լուիզան շատ ակտիվ մարդ է, շփվող է, սիրում է տարբեր հավաքույթներ, երեկույթներ, կարմիր գորգեր, բայց դա ինձ համար չէ։ Ես սիրում եմ լռության մեջ լինել։ Ընկերներով հավաքվում ենք, հանգիստ զրուցում, թղթախաղ ենք խաղում։ Մենք ընդհանուր լեզու ենք գտել։ Երկուսս էլ ազատ ենք մեր ինքնադրսևորման հարցում։ Լուիզան հանգիստ գնում է կարմիր գորգի տարատեսակ արարողությունների, իսկ ես թղթախաղով եմ զբաղվում։ Աստիճանաբար ամեն ինչ հարթվել է։ Իր հարցազրույցներից մեկի ժամանակ Լուիզա Ներսիսյանը նույնպես անդրադարձել էր տարիքային տարբերությանն ու նշել. Չէի ասի, թե Հրանտը պասիվ է, շատ դեպքերում ինքն է ավելի ակտիվ։ Տարիքային տարբերությունը երբեք չենք զգացել, իսկ ինձ համար կարևոր է ներդաշնակությունը։ Երկար տարիներ միասին ապրելով արդեն կարողանում ես հասկանալ դիմացինդ ինչով և ինչպես է շնչում, նշել էր Լուիզան։ Լուիզան նաև խոսել էր իր և Հրանտի ամուսնության մասին։ Նա նշել էր հետևյալը. Իրականում լինել այս ասպարեզում ու չլինել տեսակով, վատ իմաստով դերասան, այլ լինել տղամարդ, դժվար է գտնել։ Դերասանները մի վատ հատկանիշ ունեն՝ նարցիզմ, որն ավելի կանացի դրսևորում է։ Այ դրանից Հրանտը ձերբազատված էր։ Ընտրելով այս ճանապարհն ինձ համար կարևոր էր, որ կողակիցս հասկանար, թե ինչ է թատրոնն ու իր դրսևորումներում ստեղծագործող լիներ, առօրյան ճիշտ կառուցելու համար։ Իհարկե, կենցաղային բախումներ լինում են, բայց դրանք անցողիկ, հիմար բաներ են, որոնց վրա չի կարելի անգամ ժամանակ ծախսել։ Պետք է պարզապես կյանքը սիրել ու կյանքի ամեն մի վայրկյանը գնահատել, փորձելով առավելագույն դրական հույզեր տալ, անկեղծացել էր դերասանուհին։